2005 թվին ամուսնացել եմ, ավելի իմ կամքով չեմ ամուսնացել, էլի փախուցել են, այն վաղտը կար փախուստը։ Այն ժամանակները այդպես էր, կար փախուստը։ Դպրոցս մինչև էր չեմ ավարտել։ 10-րդում ամուսնացել եմ, բայց իմ կեսրանքս, իմ ամուսինը ինձ սորվեցուցել են Մանգաբարձուի քոլեջը, քաղաք Ախալքալաքում քոլեջը սովորել եմ 3 տարի, դիպլոմս ավարտել եմ, արել եմ, պրակտիկայի քնացել եմ, սրսկում բանել ձերքի հետ կենեմ սաղ, բայց իմ պրոֆեսիայով չեմ աշխատել, որովհետև իմ ամուսինս չթողեց, որ ես երթամ հիվանդանոց աշխատիմ, գիշերս մենի մնամ, չուզեց։ Իսկ սալոնն էլ մազը վարսահարդարումը և դիմահարդարումը իմ մանկության երազանքս ա եղել։ Հետո եկա այստեղ իմ կեսար հայրիկը, ամուսինս հայրիկը, ես էլ տունը էլի սարքեի գա մազբան, ասավ սալոն ուր բանամ կաշխատիս, ինքը տեսա, որ սիրեմ գա, այսի գործը ես կզբաղվեմ սորով, ասի հա ինչի չէ, իմ ամուսինս հայրը ինձ ճամփեց սորվելու, քնացել եմ 2015 թվականին, սովորել եմ քաղաք Ախալքալաքում, ինձից հետո 9 տարի է աշխատում եմ արդեն սալոնում ու լավ է։ Առավոտ ժամը 8-ին արթնանում ենք, երեխեքին դպրոց ենք ուղարկում, հետո տան գործերը վերջացնում եմ, 11-12-ին գալիս եմ սալոն։ Ազատ ժամերին էլ վազենք կը արդերը կամ մաքրել, կամ ցանել, կամ իսի, կամ իդիկ, գլյոր խանութը, կայնող չի եղնի, էլ ես կերթամ։ Ամուսինս գնում է Ռուսաստան աշխատելու, որովհետև այստեղ աշխատանք չկա, այդպես եկամուտ չունենք, որ մենք այստեղով ապրենք, չենք կրնա այստեղած աշխատանքով, սալոն է, խանութ է, քարթոլ է, ցանենք, բայց սերավնո չենք կրնա աշխատել, մինչև Ռուսաստանի փողը չկա, այստեղ ապրուստը քիչ է։ Ամեն ապրիլի 20-25-ին կերթա, ասենք ամեն տարի կերթար ապրիլի 10-15-ը, այս տարի հարկելի պատճառով հայրը մահացավ, քիչ էլ պրոբլեմներ ունի, երթադի 20-25-ին մեմագուկա հոկտեմբերի վերջ նոյեմբերին 6-7 ամիսով մնակը սաղ հոգսերը մեր վրա, բաբշե օբշի կանանց վրա, մենակ ինձնով չէ, սաղ գյուղի պրոբլեմը էդիկ է, անպայման գյուղի կանանք պիտի աշխատեն, իրանք էլ իրանց համար ազգամպիտանի մարդ, աշխատանքը մենակ չոր տանիս դուրս գալու աշխատանքը, թե ֆիզիկ ֆինանսապես կոգնի ընտանիքին, թե երեխեքի ծախսերն է, բան է, ամեն ձևի օգտակար գալիս, թե ամուսնուն, թե ընտանիքին, թե աշխատանքը ինչպես միշտ գերեզգացնում է մարդուն։ Մեր նպատակը դա է, որ ունիմ մանչ աղջիկ, մի հատ տղա 17 տարեկան է, աղջիկս 15 տարեկան, կուզենք, որ ուսում տանք, դալշե լավ եղնի, մեզիպես տնային տնտեսուի չդառնան, ճիշտ է, ես էլի աշխատանք ունիմ, հիմա եմ, ասենք, աշխատում, ինձից առաջ տունը չնստին, աշխատին։ Ռուսաստան չերթան, իրանց պաբաների պես արտագանած աշխատանքի չագանան, տեղում աշխատին, տեղում ապրին ընտանիքների հետ։